Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի աստղաբան, էզոթերիկ նկարիչ Գուրգեն Հովանեսյանին։ Բարի ձեզ, պարոն Հովանեսյան, նախ շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Հովանեսյան, կարծես թե տարին արդեն ամփոփում ենք, նոյեմբերի կեսն է արդեն։ Պարոն Հովանեսյան, ինչ կանխատեսումներ ունեք, ինչ են հուշում աստղերը, ինչպես է Հայաստանը ամփոփելու տարին։ Մենք տեսնում ենք, որ դժվարությունները, նոր մարտահրավերները դեռ կարծես թե արջևում են։ Նախ տարին դեռ չի ավարտվել, քանի որ նույն, եթե վերցնենք նույն արևելյան տոնացույցով կամ տրադիցիայով, փետրվարի 1-ին է մեկնարկում։ Իսկ հայկական, այսպես կոչվող եվրոպական աստրոլոգիայի հին տրադիցիաներով դա ստատիկ մարտի 21-ն է, այսինքն դեռ ամիսներ ունենք մինչև տարին ավարտվի եւ ամփոփման համար դեռ վաղ է։ Ամեն դեպքում արևագալը դեկտեմբերի 22-ի շատ միշտ շատ բաներ է փոխում, քանի որ արևը այդ ժամանակ է իր էներգիան վերականգնում կամ թարմանում, ուժեղանում ավելի, եւ նոյեմբերյան այս հատվածը սովորաբար համարվում է կարծես անոնսային եկող տարվա կտրվածքի համար։ Կանխատեսում բնականաբար չունեմ, որովհետեւ միայն կանխատեսումով չի, որ առաջնորդվում է աստրոլոգիան, այլ իր բուն սկզբունքը մարդուն արթուն պահելն է եւ արթնացնելն է դժվար շրջաններում հատկապես։ Այսպես։ Իսկ գալիք 2022 թվականի հետ կապված աստղային ինչպիսի տարի է սպասվում։ 2022-ը արևելյան տոնացույցով վագրի տարին է, կապույտ ջրային վագրի տարին է, բավական ակտիվ, ագրեսիվ դրսևորումներով, ագրեսիվ դա այն ագրեսիվը չի, ինչ որ մարդիկ պատկերացնում են, այլ ավելի կամային դրսևորումներով եւ պայքարի, հոգեոր պայքարի միտված բոլոր էներգիաներով լի։ Մեր տոնացույցով դա մարսի տարին է, հրատի տարին է։ Ինչպես նկատում եք, այստեղ գրեթե նույնն են էներգիաները, ուղղակի մի տարբերությամբ, որ կապույտ ջրային վագրը ավելի ասոցացվում է Մերկուրի էներգիաների հետ։ Եվ այստեղ շատ կարևոր է իմանալ կամ հասկանալ, որ նոր պոտենցիալներ են բացվում, եթե Մերկուրին է, ապա երկորակների եւ գույսերի համար, քանի որ նրանք ամիջական այդ մոլորակայազդեցության տակ են գտնվում եւ իրենց տրանսֆորմացիաները այսպես պետք է շարունակեն։ Հետևաբար միշտ խոսացել ենք, միշտ ասում ենք, որ անցյալից կապանքներից, կապվածություններից ազատվելու համար շատ կարևոր է, շատ պետք է եւ վերջի տարիներին դա շատ ակտուալ է, բայց ինչպես տեսնում ենք, մի բան է ասել, մի բան է հուշել, բայց մի բան է տեսնել, որ դեռ անցյալին կարճալ շատ լայն, այսպես զանգվածներ ունենք մոլորակային մակարդակով, միայն Հայաստանի ինչի վերաբերվում։ Այսպես, իսկ տրանսֆորմացիաները գնում են։ Մենք այսօր հանդիպում ենք մի օր, երբ մի քանի օր հետո պետք է տեղի ունենա մոլորակների, այսպես խավարումների միջանցքը, այսինքն մոլորակային ազդեցությունների գրեթե կարևորագույն կիզակետներից մեկն է տարեվերջյան 2021 թվականի վերջի լուսնի խավարումն է, վերջի արևի խավարումն է։ Նոյեմբերի 19-ին կլինի մասնակի լուսնի խավարում եւ դեկտեմբերի 4-ին արևի խավարում, լրիվ խավարում։ Մենք իհարկե չենք տեսնի Հայաստանում դիտարկումների համար եւ ժամային եւ ռադիանտի առումով չի նպաստում, բայց ազդեցությունները բնականաբար շատ մեծ են։ Այստեղ մենք ունենք, եթե լուսնի խավարման մասին ենք խոսում, նոյեմբերի 19-ի, դա անցնելու է կարիչ ցուլ առանցքի ներքո, բնականաբար այս երկու նշանները շատ մեծ ազդեցություն կունենան, իսկ լուսնի խավարումը ընդհանրապես միշտ կապված է խեցգետնի հետ, քանի որ միակ նշանն է, որ լուսնի ազդեցության ներքո է վերաթարմացվում եւ փոխում իր 4 ֆազաներով, հա, 4 հոգեթիպերով կարողանում է իրեն կամ վերաթարմացնել կամ մնալ ինչ որ վիճակների մեջ, որը որ ցանկանում է։ Իսկ դեկտեմբերի 4-ին արդեն կապված է աղերնավոր երկվորյակ առանցքի հետ եւ նկատում եք, որ երկվորյակ, աղերնավոր նույնպես այսպիսի հուշումներ կան, որ եկող տարի շատ կարևոր է լինելու։ Դե մարսն էլ բնականաբար կապված է խոյի եւ կարիճի նշանների հետ, հետեւաբար կարող ենք ասել, որ եկող տարին 2022-ը շատ կարևոր կլինի խոյերի, կարիճների, երկորակների եւ գույսերի համար։ Պարոն, 4-ին մի տեսակ առանձնացնում ենք 12 նշաններից։ Այսինքն ավելի հաջողակ են լինելու։
ավելի պատասխանատու, ավելի կարևոր խնդիրներ լուծելու համար բավական նպաստավոր են դառնում։ Այսինքն շատ պոտենցիալներ, շատ հակումներ իրենց մոտ կառաջանա։ Թե ինչպես կօգտվեն, կրկնում եմ, սա արդեն գլոբալ կանխատեսումից դուրս է։ Սա ուղղակի այն հուշումներն են, այն կարևոր շրջանը, որ թերևս առանց սրա էլ տվյալ հիշատակված նշանները կզգան։ Իսկ որ համաստեղություններն են, որ ընկնում են ավելի անբարենպաստ վիճակում։ Տեսեք, բարենպաստ եւ անբարենպաստ, թերևս ես ոչ թե խուսափում եմ այդ ձեր բնորոշումներից, այլ ընդհանրապես այդպես տարբերակել գոնե հիմա շատ սխալ կլինի, քանի որ ինչ անշանակում անբարենպաստ։ Իսկ մոլորակները իրենց ազդեցությունը ունեն, յուրաքանչյուրը իրեն ունի։ Արևի ազդեցությունը մենք ամիջականորեն տեսնում ենք լույսի էներգիայի ջերմության եւ դրա ավարտի ու սկզբի տեսքով, լուսնինը էլի ինչ որտեղ հասկանում ենք, այդքան չեն կզգում, բայց տեսնում ենք, չէ՞, մակընթացություն, տեղատվություն, հոգևոր ֆազաների փոփոխություններ։ Մնացած մոլորակները նույնպես ունեն իրենց այսպես կոչված ճառագայթումը, բայց ավելի նուրբ դաշտում, ավելի նուրբ էներգիաներով լցված։ Բոլոր մարդկանց մասերով, եթե հին դասավորվածությամբ նայենք, դա գյոտն է, չէ՞։ Իրականում գյոտ չեն, շատն են, գիտեմ, բայց հին աստրոլոգիական տրադիցիաներով դրանք յոթն են եւ հիմնականում յոթ դաշտերի վրա են գործում մարդու։ Եվ այստեղ բացասական ասվածը դա այն հատվածն է, որը քիչ է աշխատված, քիչ է ակտիվացված եւ դա կարող է որոշակի հարվածի ենթարկել։ Ինչ անշանակում քիչ ակտիվացված։ Սա ուղղակի եթե մարդը զբաղված է ամբողջ օրը իր այսպես կոչված սոցիալական դաշտերի մի հատվածի վրա է կենտրոնացած իր կյանքի և անտեսում է մնացած դաշտերը, դրանք ուզում են դուրս գալ, այսինքն նրանք չեն ուզում անտեսված լինել, բայց անտեսվում են։ Այդ դեպքում ներքին բախում է առաջանում, որը ազդում է իր կենսակերպի փոփոխությունների վրա։ Ինչո՞ւ մի բանը պակաս է զգում, ինչ-որ տարբեր տեսակ փոփոխություններ, դրանք պետք է ուղղակի այդ հուշումները այսպես իմի բերվեն, հասկացվեն, հասկանալի դառնան, որ լուծումն էլ գտնվի։ Իրականում ոչ խնդիր կա, ոչ լուծում, եթե այսպես նայենք։ Դրա համար բացասական եւ դրական բաժանելը շատ դիլիտանտ կլինի, էլ։ Պարոն Հովանեսյան, նոյեմբերի 19-ին ասում են, չէ՞, առհասարակ լուսնի եւ արևի խավարման օրերը իրենք մի տեսակ միստիկ օրեր են համարվում։ Այդ օրերին ինչ է կարելի անել եւ ինչ չի կարելի անել։ Գիտեք, այժմ այո, թարմացվել են այդ հին գիտելիքները, բայց շատ ինչքան որ թարմացվել են, այնքան էլ աղճատված են թարմացվել։ Շատերը ասում են, որ ինչ-որ երազանք պետք է բանանեն, գուշակենք, չգիտեմ ինչ, ինչ-որ sense բաներ, որը շատ զավեշտալի է կամ տխուր է, ավելի շատ տխուր եւ զավեշտալի միաժամանակ, քանի որ մենք գործ ունենք հստակ մեխանիզմի հետ, հստակ հասկացողությունների հետ։ Մենք այն նախնադարյան վիճակի մեջ չենք, որ հրաբուխ եղավ, նշանակում է ինչ-որ մեկը պատժում է մեզ կամ ինչ-որ մեկը շատ ուրախանում է մեր կյանքով, այդպիսի բաներ չկան, գոնե ժամանակն է, որ դա հասկանանք եւ ուղղակի մեր այս գիտելիքներով եւ քվանտային եւ աստղաբանական բարձր գիտելիքներով կարող ենք ուղղակի տեսակ դասավորել արեգակն է, լուսնի խավարման մասն է խոսքը, երկիր մոլորակ լուսինն է եւ երկիր մոլորակը։ Այս երեք դասավորվածության մասին մենք խոսք ունենք՝ արև, երկիր, լուսին։ Լուսնի խավարման դեպքում երկիրն է գալիս, այսպես կասված, իր ստվերով, կարծես ստվերում լուսնի լույսը, որը լուսնի լույսը չի, արևից սպեկված լույսի մասն է խոսքը։ Սա, այսինքն, երեք ուժերի արեգակի գիտակցության, բարձր գիտակցության, աստղաբանական տեսանկյունից ասում, երկիր մոլորակն, որը խառն է այդ ֆյուժն էներգիաների մասն ենք խոսում, որտեղ իրականացվում է մեր իրականությունը, մեր մասն ենք, չէ՞, ուզում ենք հասկանանք այլ ոչ թե։ Եվ լուսնի, որը ազդում է հոգևոր դաշտերի վրա եւ ամբողջ աստրալ էներգիաների։ Այսինքն, այստեղ այս միստիկան բնականաբար կա։ Բնականաբար մեծ փոփոխություններ կան։ Եվ լուսնի խավարման դեպքում, արևի խավարման դեպքում արդեն լուսինն է փակում արևի էներգիան, արևի լույսը կարճաժամկետ երկիր մոլորակի հանդեպ։ Այսինքն երեք դասավորվածությունները դու այդրային կա։ Բնականաբար լուսնի խավարումը պետք է լինի լիալուսնի ժամանակ, որտեվ մենք խավարում դա չենք անցալի։ Իսկ այս դեպքում խավարումն էլ որ մասնակի է, մի փոքր բեկվածության պատճառով լուսինը ունենում է այսպես կարմիր երանգներ է ստանում, նաև հաշվի առնենք, որ հեռու է, իր ամենահեռու դաշտում է գտնվում երկիր մոլորակից։ Իսկ ո՞ր ժամին է պարոն Հովանեսյան լինելու։
Եթե չեմ սխալվում, մեր ժամանակով 1+20, 1+30 նոյեմբերի 19-ի մասին, հա, դե այդ ժամին բնականաբար մենք չենք տեսնի, դա։ Եվ մոտավորապես 3 ժամ տևում է, 3 ժամից մի քիչ ավելի, 3 ժամ 18 րոպե։ Արևին ավելի կարճ։ Այստեղ հասկանալի է, որ այդ խավարումների միջանցքը նոյեմբերի 19-ից մինչև դեկտեմբերի 4-ը ընկած ժամանակահատվածում շատ կարևոր վերափոխությունների, ռեստարտների, ափդեյթների ներքին դաշտում դրա process-ների մեջ է։ Շատերը դա կարող են ցավալի ընկալել, շատերը կարող են ընդհանրապես չզգալ, բայց ենթագիտակցական process-ներում միշտ տեղի է ունենալու այդ կարևոր փոփոխությունները եւ մտադրությունների ամբողջ ցանկը։ Այսինքն հին մտադրությունների ջնջման մասին ենք խոսում, շատերի մոտ նույնիսկ կարող հիշողություններ ջնջվի որոշակի այսպես պարագաներում, այն ինչ որ շատ ցավ է պատճառել կամ ինչ որ իր կյանքի համար արդեն վտանգավոր է դարձել, դրանք կարող է ինքնաբերաբար ազատվել, եթե չսևեռի իհարկե, չցանկանա պահել։ Եվ նոր մտադրությունների սկիզբ, դրամալ հին ժամանակներում շատ դե կարևոր երևույթեր դիտարժաններ կարելի անզեն աչքով դիտել, դրամալ որոշակի միստիկ երանգներ են այսպես ստացել, դրել դրա վրա, ու այն ժամանակ քրմերն էին, հետո չգիտեմ ովքեր, եւ մի փոքր մանիպուլյացիայի խնդիր է կա, ինչու՞ չէ։ Այսինքն տեղեկությունից ելնելով օգտվել են տեղեկությունից ժողովրդի եւ որոշակի բաներ հարցեր իրենց նեղանձնական էգոիստական կարողացել են։ Հատկապես ժողովրդի մեջ ասում են, որ լուսնի խավարման օրը տեսած երազը ինքը շատ կարևոր ազդակա հետագա ճակատագրի համար, հետագա մարդու կյանքի համար ինչ որ կարևոր ազդակա։ Երազների առումով դա լրիվ առանձին թեմա է եւ կարճ մեկնաբանում եւս չեմ տա, որովհետեւ սխալ կլինի, որ կսկսեմ երկու բառով խոսալ մեծ խնդրի մասին, խնդիր չէ, մի հարցի մասին, որը վերաբերվում է բոլորին, որին որը ապրում է բոլորը, այդ ինչքան բնակչություն ունենք, 8 միլիարդ, մոտավորապես 8 միլիարդն է երազ տեսնում են։ Անկախ նրանից կհիշեն են թե չեն հիշի, եւ երազները բնականաբար կապված են աստրալ դաշտի հետ, աստրալ լույսի հետ, որը ղեկավարվում է ամենակարևոր թերևս դերակատարումը լուսնին է։ Դրա համար էլ նման այսպես հուշումներ կան, թե դրանից ինչ են ստանում մարդիկ, ոնց են օգտվում, էլի հարցական է մնում, բայց երազները միշտ էլ կարևոր են, միշտ էլ պետք է այսպես չափի մեջ ուշադրություն դարձնել, քանի որ ենթագիտակցական եւ անգիտակցական process-ները կարողանում եք գոնե այդ հատվածով դիտել։ Այսինքն գիտակցությունն է եւ ենթագիտակցությունը, դժվար է գիտակցությունը հասկանալ, թե ինչը կատարում ենթագիտակցության մեջ, քանի որ գիտակցությունը հենց գիտակցությունն է, չէ՞, գոնե այս տերմիներով փորձենք հասկանալ։ Եվ այս երազների դեպքում մի փոքր հուշման առումով շատ միգուցե օգտակար կարող է լինել։ Համենայն դեպս հին Հռոմում, Հունաստանում, Հելենիկ մշակույթում, Եգիպտոսում դրան լուրջ ուշադրություն են դարձել եւ սենատում էլ են քննարկել երազների մասին։ Հիմա եթե համարենք իրենց միամիտ կամ տգետ, կոնե նայենք իրենց ճարտարապետությունը, իրենց ունեցած դերը, արժեքը եւ այժմյան նույն իրավունքը, որ հիմնված է հենց այդ կոպիտ ասած ճակերտավոր սնահավատների վրա։ Եթե այդպես սնահավատ էին, այդպես տգետ էին, ինչու ենք մենք մեր իրավունքը գոնե հիմնվում հենց հռոմեական իրավունքի վրա, դա նորը ստեղծեք։ Ինչու ենք մենք Պլատոնին հիշում, ինչու ենք մենք Արիստոտելին մինչև հիմա հիշում։ Քանի որ արդիական է եւ այդքան էլ ուրեմն ըստիս առաջընթաց չենք ապրել եւ 3000 տարի առաջվա մտքերը այժմ ակտուալ են։ Դա ըստ իմ որակավորման կատաստրոֆիկ բաթ է, քանի որ մենք առաջընթաց չենք ապրել, այսինքն մարդկային տեսակը որպես այդպիսին միջավայրն է փոխել, իր տեխնիկական կարողություններն է փոխել, բայց ոչ մի առումով իր հոգեբանական աճի գրեթե աճ չի ապրել։ Պարոն Հովանեսյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ բոլորն էլ երազներ տեսնում են, այլ բան է թե հիշում են, թե չեն հիշում։ Օրինակ շատերն է, շատ մարդիկ կան, որ ասում են, երազ տարին մեկ անգամ եմ տեսնում, սա ինչ որ ազդակ է այդ տվյալ մարդու ապրելակերպի, կենսակերպի հետ կապված։ Դե շատ ինդիվիդուալ է, քանի որ երազների հետ կապված են նաև նույն Մենդելևի աղյուսակը, Մենդելևի կողմից, չէ՞, կիսա երազ, կիսա կուն վիճակում, տեսա մեսոպաշտոցի մասին այդպես բաներ խոսում են։ Այսինքն երազները միայն այսպես մեր վերապրածի վերամշակումը չի, սա նաև երկրորդ կյանքի նման մի բան է, եւ
տեստ հիշել չհիշելը սա միանգամայն այլ խնդիր է, կարող է չհիշի, բայց դա ամենևին էլ չի նվազեցնում այն ազդեցությունը եւ այն փոխազդեցությունը, ավելի ճիշտ, որ կա մարդու եւ իր գիտակցական դաշտերի հետ։ Դա ոչ լավ է, ոչ վատ։ Միգուցե մարդուն այդպես ավելի հարմար է, որ տարի մեկը տեսնում, հիշում ավելի ճիշտ։ Պարոն Հովանեսյան, թեև դուք այն եզակի աստղաբաններից եք, ով երբևէ կանխատեսումներ չի անում, թե ինչ է սպասվում Հայաստանին կամ առհասարակ այնուամենայնիվ կասեք Հայաստանին այս պահի դրությամբ, հա, գոնե էներգետիկ դաշտում պատերազմի վտանգ այս պահին ունենք, թե ոչ։ Տեսեք, նման կանխատեսման համար պետք է հաշվի առնել երկար ժամանակահատված, դրանք ուսումնասիրել եւ պարբերաշրջանների մեջ դնել։ Սա մեկ, սա աստղաբանորեն կարելի է անել եւ նորմալ է, բայց քանի որ կան ուրիշ ազդակներ, ուրիշ փոփոխություններ, ուրիշ փոփոխությունների մասին խոսում են, որ յուրաքանչյուրս մեր կյանքի տերն ենք, ճիշտ է, ըստ այսպես ասած բայդի, չէ՞։ Անկախ նրանից, թե տերը կլենք, թե չեն կլին, շատերը ոնց հասկանում, իրենց կյանքը նույնիսկ չեն ցանկանում տնօրինել։ Ինչ եմ տենց մտածում, որովհետև տեսնում եմ, որ ուրիշների մտքերով, ուրիշների հոսանքներով հլադրվող են շարժվում, դրանից կարող են գեզարացնել, որ մարդը չի ուզում իր կյանքը միջևերջ տնօրինել։ Նույնը իր ցանկությունն է, բայց արդյոք գիտակցված է, թե չէ, ստեղ էլ ռետորական հարց։ Եվ եթե այսպես զանգվածային դաշտում, տեսեք, մի մարդ չի, երկու մարդ չի, հազար չեն, միլիոններով, ինչ-որ մի հոսանքի են տրվում, այստեղ մոլորակային ազդեցությունների դաշտը նույնպես կարծես նվազում է, այսինքն, տեսեք, արտահայտություն կա, աստղերը դրդում են, բայց չեն պարտադրում։ Այո։ Այո, դրդման խնդիրը կա, նույնիսկ դրդումը չէ, հակումներ են առաջացնում։ Բացի այդ, պետք է չի շատ հիմնվել այդ աստղաբանական դասավորվածությունների վրա, որտեղ դրանք կուրորեն ճակատագրական երևույթների պարբերաշրջանների փոփոխության մասին են խոսում։ Այսինքն, այստեղ մարդու դերակատարումը շատ քիչ է։ Դերակատարումը կարող է ի հայտ գալ, եթե մարդը ինքը իրեն ճանաչի եւ տնօրինի իր կյանքը լիարժեք, այլ ոչ թե թողնի աստղերի դասավորվածության քմահաճույքին։ Դրանք կարող են մեկ լավ լինել, մեկ վատ, ամպլիտուդային փոփոխություններ տեղի ունենալ, եւ այդ լավն էլ շատ պատահական է տեղի ունենում, ասեմ ձեզ։ Այնպես չի, որ մարդը նստեց եւ իր այսպես տարին եկավ, ինչ որ մի լավ բան արեց, մի երկու քար դրեց այդ մոլորակի կամ ինչ որ մի բան ու վсё, լավացավ ամեն ինչ։ Այդպես բան չկա։ Այդ եկ դա մոռանանք, ժողովրդական մի քիչ լեզվով ասեմ, որ ավելի ըմբռնելի լինի, եւ նույնը եկեք պրոյեկտենք երկրի կանխատեսման դաշտում։ Մենք ինչ կարող ենք կանխատեսել, եթե արդեն որոշակի ուղղություններ կան բռնած։ Դրանք պետք է մինչև վերջ սպառվեն, ինչպես կարման է սպառվում։ Մինչև վերջ պետք է սպառեք, որ անցնեք առաջ։ Չի կարող թողել, հետո մի ուրիշ բան դնել եւ այլն եւ այլն։ Եվ նույնիսկ եթե հասանելի է լինի որոշակի բաներ, ինչպես օրինակ կատակլիզմներն են կամ պատերազմը, նույնիսկ դրա մասին չարժե խոսալ, քանի որ եթե մենք նեգատիվով ենք խոսում, իսկ դուք նեգատիվ երևույթի մասին հարց տվեցիք, պատերազմը կապված է մահերի հետ, տարապանքի եւ այլն, տարապանքի տևական շարունակության հետ։ Ինչի դրա մասին խոսանք, ինչի վախով խոսանք, իսկ դուք հաստատ վախով եք խոսալու, որովհետեւ ուրախությամբ մենք չենք խոսում պատերազմի մասին։ Եվ այդ վախի էներգիան անընդհատ ակումուլյացնել եւ պատտել, դա նույնպես մեր կյանքի վրա շատ վատ կազդի։ Այսինքն, այստեղ գրագետ վերաբերմունք է պետք ցուցաբերել, ոչ թե վախերով առաջնորդել, վայ հեսա վիրուս եկավ մեզ կսպանի, պատերազմը գա մեզ կսպանի, չգիտեմ։ Անդադ այս հոսանքի մեջ ի՞նչ լավ բան սպասենք։ Եկեք պարզ խոսանք, անկեղծ հասկանանք, եթե ցանկություն կա հասկանալու։ Դուք ի՞նչ կարծիք եք այս առումով, օրինակ, որպես անհատ։ Ես կարծում եմ, որ ճիշտ է, որ պետք է ամեն դեպքում լավատես լինել ու կարծել, որ չէ, լավատեսնել դե մի ուրիշ բևեռն է, այսինքն իրականացնում ենք մեր վրա աշխատենք, ամեն մեկս մեր վրա աշխատենք, որ դե հա, դրա համար նման խոսքս իրականում նման հարցադրումների մասին է խոսքը։ Եթե մենք առաջնորդվում ենք այսպես զանգվածային այդ հեղեղի տարերքի մեջ, իսկ հեղեղը բեկով խնդիրներ ենք չէ առաջացնում, մենք կենցաղում չենք թողնում, որ գա ջրեղը լինի կամ չլինի։ Նույն ձևի պետք է գիտակցությանը վերաբերվել եւ հասկանալ, արդյոք այս ամենը մեզ ի՞նչ է տալիս,
մեր ցանկացածն է, թե ոնց մի խոսքով դասավորենք, հասկանանք եւ ավելի ռացիոնալ այս տեսանկյունով դիտարկենք խնդիրները։ Պարոն Հովանեսյան, ձեր քիչ առաջ արտահայտած մտքի մեջ ես մի հատ կարևոր, շատ կարևոր բան ֆիքսեցի։ Դուք նշեցիք, որ ինչպես որ կարման է սպառվում, կարման սպառվում է, երբ մարդը մահանում է, չէ՞։ Չէ, բացարձակ։ Եթե կարմայի մասին ենք խոսում, դա չպետք է մոռանանք ռեինկարնացիայի մասին։ Մարդ կա ընդունում, մարդ կա չի ընդունում, ես խոսում նրանց համար, ովքեր որ դա քիչ թե շատ ընդունում են կամ հասկանալի է իրենց համար։ Եվ կարման կարող է տևել շատ կյանքեր։ Եվ նեգատիվ կարման, եւ պոզիտիվ կարման, ի դեպ։ Կարման դա գործողությունների եւ հետևանքների այդ էներգետիկ կապող միջանցքն է։ Չէ, ինչ գործողություն եք ստեղծել, պատճառը կար ստեղծել է կամ պատճառը կարող է լինել նաև կարման, եթե անցած կյանքից է եկել։ Ինչ որ մի բան անում է, որ չգիտեմ կամ տարածում է անում, այսինքն կյանքի ընթացքում հնարավոր է կարման փոխել։ Իհարկե, նաև կարման դա գործողության հետ ամիջականորեն կապ ունի։ Եվ մարդիկ մտածում են, որ գործողությունը դա միայն արարքների հետևանքն է։ Գործողությունը նաև խոսքը, գործողությունը նաև մտքի էներգիան։ Այսինքն թե նայած ինչ որակի մտքեր ենք մենք վերցնում եւ առաջնորդվում, որտեղ մտքերը սենց դրանց ազդելու են ձեր խոսքի վրա եւ հետեւաբար գործի վրա։ Եվ եթե մտքերն ու խոսքը կան, գործը չկա, դա չի նշանակում, որ կարմա չկա։ Սա էլ իմանանք, հա։ Եվ հետեւաբար ուղղակի երբ որ դուք փորձում եք գնալ այն ուղով, որը տանում է դեպի ինքնաճանաչմանը եւ ինք այդ ով լինելու հարցադրումը, այդտեղից նոր բաց այլ վերջը չի, ի դեպ, ցայլ որ բարձրին դեռ չի նշանակում, որ ամեն ինչ վսոր, ավա, նիրվանան եկավ, չէ։ Նու Բուդայի օրինակով գոնե դա փորձենք հասկանալ, էլի, որպես ուսուցիչ մարդկության բավական դիպուկ փորձել է տալ։ Դրա համար կարման սպառելու հակում ունի եւ նոր ձևավորման հակում ունի։ Դրա համար ասում են արտահայտված կարմա, այսինքն կարմայի պատուգները, որ արդեն պրոցեսի մեջ է, ծնունդը արդեն կարմիկական երևույթ է։ Ինչ խորանանք, ավելի արդեն կխորանանք։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ես գիտեմ, որ մեզ լսում են բազմահազար ձեր հետևորդներ, ձեզ հավատում են, այդ մասին մեզ գրում են, մեր էջին են YouTube-յան, Facebook-յան էջին գրում, ձեզ հավատում են ձեր խոսքին, եւ ունեք խոսք ուղված մեզ լսողներին, մեզ ունկնդրողներին, մեզ դիտողներին, ինչպես անել, որպեսզի ավելի լավատես լինել կյանքում։ Այս գաղճ մտնոլորտում ինչպես կարողանալ բաց թողնել վատը եւ դեպի լավը, գոնե նայ։ Եթե դուք ձեր հարցը մի փոքր դասավորեմ, լսեք, ում ուզում եք հավատացեք, դա ձեր բնական իրավունքն է, բայց հավատալ ոչ վերջ ով է լինի, չարժի, քանի որ դուք պետք է հավատաք նախ եւ առաջ ինքներդ ձեզ, այդ հավատքը ունենաք։ Ձեր ամուր ինքնությունը մի հատ ձևավորեք, որ կարողանանք առաջ անցնել։ Էլի հավատացեք, բայց հասկացեք, ինչի եք հավատում, ինչն է դա ձեզ դրդում։ Դե ուրեմն ինչ-որ մի բան տեսնում են իրենցից։ Դե ամեն դեպքում դա յուրաքանչյուրի խնդիրն է, բայց ամեն դեպքում սկսենք նրանից, որ հավատացեք ինքներդ ձեզ, որ չփորձեք ընկնել այն մարդկանց ազդեցության տակ, որոնք ունեն ինչ-որ չափի հավատ։ Եթե մարդը ընդհանրապես հավատ չունի, սկսում է հավատալ նրան, ով որ հավատ ունի։ Այսպեսի մի հուշում էլ կա։ Իսկ ինչ վերաբերվում է պոզիտիվին, տեսեք, արհեստականորեն պոզիտիվ չենք ստեղծում եւ կյանքի նպատակը, սա իմ սուբյեկտիվ մտքերն են, կարող եք վերցնել, կարող եք չէ, նրանում չէ, որ մենք ստեղծենք շատ կոմֆորտ, հաճելի իրավիճակ մեզ։ Նույնիսկ երջանկությունն էլ այստեղ կավելացնել, որտեղ հանգստությունը եւ երջանկությունը ձեր համար գործիքներ պետք է լինեն, որ ինքնաճանաչմանը լրիվ գնաք, հասնենք այդ լուսավոր դաշտին։ Իսկ լուսավոր դաշտը միշտ է լուսավոր է, մութ դաշտեր չկան սովորաբար։ Եվ պարզ է դառնում, որ ստրեսի մեջ, դեպրեսիոն վիճակի մեջ դուք անհանգիստ եք, կամ մինիմում։ Եվ դժվար թե կարողանաք ինքնաճանաչման համար անհրաժեշտ քայլեր դնել եւ մեդիտացիոն դաշտում չեք լինի ընդհանրապես։ Եվ շատ հեշտ է դրան հասնել, երբ որ դուք հանգիստ եք եւ երջանիկ եք, որտեղ հանգստությունը, երջանկությունը ակնթարթային պահեր են, դրանք լինում են եւ առաջանում են։ Իսկ մեր կյանքը կենցաղած հանսարայի մեջ
դա հաջորդական փոփոխություններ են, գեղեցիկը դառնում է տգեղ, տգեղը գեղեցիկ, հաճելին տհաճ, այսպես անընդհատ փոխվել է, դրանից չեք ձերբա, իդեալական, այսպես ուտոպիստական միջավայր չի եղել, այսինքն նախադրյալներ կան, կարող է լինել, բայց մենք այնքան հեռու ենք, քանի որ դրանից, որ դրա մասին խոսելը կդառնա մի փոքր ավելի երևակայական եւ միամտություն, քանի որ եթե կա զենք, եթե մարդիկ զենք են արտադրում, այստեղ արդեն խոսալ ստապ դատողության մասին արդեն չկա, ոչ մի պատճառ։ Չէ, եթե զենք կա, ուրեմն ինչ-որ մահվան տարապանքի մտադրված բան, եթե կան այսպես քիմիական այդ դեղագործական ովքեր, մի քիչ ավելի կոպիտ անում պետք է դամ, եթե շարունակեմ, դրանք ուրեմն միտված են եւս էգոիստական հարստահարման տարապանքի միջոցով փոխաշխատելու եւ այլն այսպիսի վիճակների։ Եթե մի փոքր փորձենք մենք դա հասկանալ եւ ինքներս մեզ ուժեղացնել, այլ ոչ թե ուժ մուրալ ուրիշներից, շատ արդյունքի լավ կլինի։ Իսկ այդ ուժերը կան մարդու մեջ, այս ամբողջ process-ների մասին, որ խոսում ենք խավարումների, տարվա սկզբի էներգիաների, հենց ուժը միշտ գալիս է օգտվողների այսպես քանակն է, որ այսպես չասեմ նվազ է, բայց համենայն դեպս երևում է, որ նվազ է։ Իրականում տխրության ժամանակ էլ չարժի այդպես ընկնել տրագեդիայի մեջ, ուրախության պահի մեջ էլ չարժի այդքան ցնցար եւ այլն եւ այլն, որովհետեւ դրանք փոփոխական էներգիաներ են եւ տանելու են դեպի զրոյացման, այսպես ասեմ։ Միշտ պետք է պահպանել այն ստապ վիճակը, այո, ինքնության ներկայությունը ձեր կյանքում, որ կարողանաք իրերը ճիշտ տեսնել, գոնե սա կարևոր հուշումներից մեկն է։ Շատ շնորհակալ եմ ձեզ այս պարոն Հովանեսյան, գրագետ եւ իսկապես խորհելու տեղի տվող զրույցի համար, շնորհակալ եմ շատ։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր հայտնի աստղաբան, էզոթերիկ նկարիչ Գուրգեն Հովանեսյանը։